Միտ Գոլդենբերգը այն մեծաթիվ ամերիկացիներից է, ովքեր բանկից վարկ են վերցնում և հին մի բեռնատար գնելով ու կրպակի վերածելով դառնում են ոչ միայն խանութի, այլ նաև իրենց խոսքերով իրենց գլխի տերը։ Թարգմանաբար Ջեսի Քոչֆորդ կրպակ անվանումը կրող նրա շարժական խանութը վաճառում է հագուստ և զարդեղեն, որոնց հեղինակները հիմնականում տեղի բնակիչներն են։ Պարտքերը մարելուց հետո Ջեսին այս տարի աշխատել է շահույթով։ Փոքր չէ շարժական այն խանութների թիվը, որոնք վաճառում են ապրանքներ ոչ թե մարդկանց, այլ ասենք չոր խոտանիների համար։ Այս խանութն օրինակ մասնագիտացել է շների համար անդրաժեշտ բոլոր պարագաներով և իր վաճառքն իրականացնում է Նյու Յորքից մինչև Նյու Ջերսի ընկած ճանապարհներին։ Խանութի տերը իր հարևանի խնդրանքով մի անգամ տորթ է պատրաստել նրա շան համար այդ շան տարեդարձի կապակցությամբ։ Փորձը շատ լավ է անցել և նա որոշել է այս ուղղությամբ սկսել իր բիզնեսը։ Նա հպարտությամբ է ասում, որ շների համար իր պատրաստած խմորեղենի տեսակները միայն օրգանական են, իսկ առաջին համտեսողը նրա Այվան անունը կրող շունն է։ Այստեղ կան ուտեստներ պատրաստված գազարից և վարսակից, տավարի լյարդից, պիստակի կարակից և ապխտած մսից, իսկ բիզնեսը այնպես է զարգանում, որ նրա տերը Դինա Դել Ռոսոն մտադիր է մոտ ապագայում գնել ևս մի քանի մեքենաներ ու նույն անվամբ հիմնել շարժական խանութների ցանց։ Նույն մտադրությունն ունի նաև Ջեսին, ինչը խոսում է այն մասին, որ մարդիկ Ամերիկայում սիրում են գնումներ կատարել շարժական նման խանութներից, որտեղ ոչ միայն էժան են ապրանքները, այլ նաև հիշեցնում են բարի անցյալը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։